Երբ վարորդը վերջապես խոսեց 30 տարի լռելուց հետո, նա սկսեց ամենապարզ բառերով. Ես տեսա ամեն ինչ, ամեն օր, 15 տարի շարունակ, եւ ես լռեցի, որովհետեւ դա էր իմ աշխատանքը, լռել։ Դա էր Արամը, Լուսինե Կիրակոսյանի անձնական վարորդը։ 15 տարի, 1985-ից մինչև 2000։ 15 տարի նա տեսավ այն, ինչ ուրիշ ոչ ոք չտեսավ։ Լուսինեին առանց դիմակի, առանց ժպիտի, առանց պատրաստվածության։ Եվ 30 տարի նա լռեց։ Մինչև հիմա։ Բայց ինչու հիմա։ Ինչու 30 տարի հետո նա վերջապես պատմում է ճշմարտությունը։ Որովհետև ես ծեր եմ, 85 տարեկան, եւ ես գիտեմ, եթե հիմա չխոսեմ, ճշմարտությունը կմնա ինձ հետ, եւ դա անարդար կլինի, Լուսինեի հանդեպ, եւ բոլոր նրանց հանդեպ, ովքեր կարծում էին, թե նա երջանիկ էր։ 5 մարդ գիտեին ճշմարտությունը, 5 մարդ տեսան այն, ինչ տեղի էր ունենում Լուսինեի կյանքում, փայլի ետևում, բայց նրանցից ոչ ոք չխոսեց, ոչ բարձր, ոչ հրապարակայնորեն։ Նրանք հարգեցին Լուսինեի լռությունը։ Ինչու։ Ինչու այն մարդիկ, ովքեր ամենամոտն են ողբերգությանը, լռում են, երբ տեսնում են ցավը։ Լուսինե Կիրակոսյանը ծնվել է 1953-ում։ Նա դարձավ Հայաստանի ամենահայտնի երգիչներից մեկը։ 30 տարի կարիերա, հարյուրավոր երգեր, միլիոնավոր երկրպագուներ։ Նա պատկերակ էր, լեգենդ։ 1985-ին նա էր գագաթնակետում, 42 տարեկան։ Լիալբոմ համերգներ յուրաքանչյուր ամիս։ Եվ այդ տարի նա վարձեց Արամին, անձնական վարորդ։ Արամը 50 տարեկան էր, նախկին զինվորական վարորդ, հուսալի, լուսալի, լուռ, պրոֆեսիոնալ։ Նրա աշխատանքը պարզ էր, վարել Լուսինեին ուր պետք է։ Համերգներ, ռեպետիցիաներ, հանդիպումներ, տուն։ Եվ լռել։ Լսել, բայց լռել։ 15 տարի նա դա էլ արեց։ Այժմ 30 տարի անց Արամը խոսում է, առաջին անգամ։ Եվ նա պատմում է այն, ինչ տեսել է, այն, ինչ Լուսինեն ցանկանում էր թաքցնել, եւ այն, ինչ 5 մարդ գիտեին, բայց երբեք չասացին։ Սա Լուսինե Կիրակոսյանի պատմությունն է, ոչ թե երգչուհու, այլ մարդու։ Մարդու, ով ժպտում էր բեմում, բայց լաց էր լինում մեքենայում։ Մարդու, ով երգում էր սիրո մասին, բայց ապրում էր առանց նրա։ Մարդու, ով հայտնի էր միլիոններին, բայց միայնակ էր ամեն գիշեր, Արամի համար։ Եվ բոլոր նրանց համար, ովքեր կարծում էին, թե նրանք ճանաչում են Լուսինե Կիրակոսյանին, բայց իրականում ոչ։ Հավերժ։ Բայց եկեք սկսենք սկզբից, որովհետև հասկանալու համար այս պատմությունը մենք պետք է հասկանանք, թե ով էր Լուսինե Կիրակոսյանը եւ ինչ էր նշանակում լինել նրա վարորդ։ Լուսինեն ծնվել է 1953-ում Երևանում։ Հայրը ինժեներ էր, մայրը ուսուցչուհի։ Փոքրուց նա երգում էր, մեր, տարօրինակ ձայնով, խոր, հուզական։ 18 տարեկանում նա մտավ Երևանի կոնսերվատորիա, բայց 2 տարի անց հեռացավ, որովհետև նրան առաջարկեցին պրոֆեսիոնալ երգելու։ 1973-ին նա ունեցավ իր առաջին հիթը՝ «Սիրտս քեզ մոտ է»։ Երգը դարձավ անմիջական հիթ, եւ Լուսինեի կյանքը փոխվեց։ Ուշադրություն, փող, համբավ, բայց նաեւ ճնշում, ակնկալիքներ, մենություն։ Արամը հիշում է առաջին օրը, երբ հանդիպեց Լուսինեին։ Դա 1985-ի մարտն էր։ Ինձ ասացին գնալ այս հասցեին եւ սպասել։ Եկավ մի կին, սև ակնոց, գլխաշոր, շատ հուսալի։ Նա մտավ մեքենա եւ ասաց. «Դուք պետք է իմանաք երկու բան։ Առաջինը, ես երբեք չեմ խոսում ճանապարհին։ Երկրորդը, դուք երբեք չեք խոսում այն մասին, թե ինչ եք տեսնում»։ Ես համաձայնեցի եւ 15 տարի պահպանեցի իմ խոսքը։ Առաջին ամիսները Արամը պարզապես վարում էր, Լուսինեից համերգ, համերգից տուն, տնից ռեպետիցիա, բայց նկատեց մի բան։ Երբ մենք մենակ էինք մեքենայում, նա այլ մարդ էր։ Ոչ միայն ժպիտը անհետանում էր, ամբողջ դիմագիծը փոխվում էր։ Նա նստում էր հետևում եւ հառաչում, ոչ թե բարձր, այլ խորը, հոգնած հառաչանք։ Իսկ երբեմն լաց, լուռ լաց։ Ես տեսնում էի հետևի հայելուց, բայց երբեք ոչինչ չեմ ասել։ 5 մարդ գիտեին, թե ինչ էր իրականում տեղի ունենում Լուսինեի կյանքում։ Առաջինը Արամն էր, վարորդը, ով տեսավ նրան ամեն օր։ Երկրորդը նրա մենեջերը, Գոհարը, ով կազմակերպում էր համերգները, բայց նաև տեսնում էր ճնշումը։ Երրորդը նրա կազմարարը, Նունեն,
Ով հագցնում էր Լուսինեին համերգների համար եւ տեսնում յուրաքանչյուր արցունք դիմափոշու տակ։ Չորրորդը նրա ընկերուհին, Անահիտը, ով գիտեր ամեն ինչ, բայց հարգում էր լռությունը։ Եվ հինգերորդը, նրա մեծ քույրը Մարինեն, ով փորձեց օգնել, բայց չկարողացավ։ Այս 5 մարդիկ տեսան, 5 մարդիկ գիտեին, բայց ոչ ոք չխոսեց։ Ոչ վախից, այլ հարգանքից, որովհետև Լուսինեն ուզում էր, որ նրանք լռեն, եւ նրանք լռեցին։ Մինչև հիմա։ 1986-ում Լուսինեն ամուսնացավ։ Նրա անունը Վահան էր, բիզնեսմեն, հարուստ, համբավով։ Հարսանիքը հսկայական էր, հարյուրավոր հյուրեր, համերգ։ Լուսինեն երգեց իր սեփական հարսանիքում։ Արամը վարեց հարսանեկան մեքենան։ Երբ մենք մեկնում էինք հարսանիքից, ես նկատեցի Լուսինեն լաց էր լինում։ Նա փորձում էր թաքցնել, բայց ես տեսա։ Ես մտածեցի գուցե երջանկության արցունքներ են, բայց հետո տարիների ընթացքում ես հասկացա ոչ։ Դա վախի արցունքներ էին։ Ամուսնությունը սկսվեց լավ։ Նամականի համար։ Լուսինեն եւ Վահանը երևում էին միասին հանդեսներում, ժպտում, ձեռքերից բռնած, բայց տան ետևում ամեն ինչ այլ էր։ Արամը սկսեց նկատել փոփոխություններ։ Վահանը սկսեց վերահսկել Լուսինեին, ում հետ է խոսում, ուր է գնում, ինչ է հագնում։ Նա պահանջում էր, որ ես զեկուցեմ նրան, ուր եմ տավել Լուսինեին ամեն օր։ Ես Մելուսինեն ինչ շնորհակալ էր։ Գոհարը, մենեջերը, նայեղ տեսավ։ Վահանը սկսեց միջամտել Լուսինեի կարիերային որոշումներին։ Ասում էր, որ երգեր է կատարել, որ համերգներ է ընդունել։ Լուսինեն համաձայնվում էր, ոչ թե որովհետև ուզում էր, այլ որովհետև վախենում էր հակասել։ Նունեն, կազմարարը, տեսավ ֆիզիկական նշանները։ Մի անգամ ես դիմափոշի ժամանակ նկատեցի կապտուկ նրա թևին։ Հարցրի ինչից է։ Նա ասաց. «Սայթաքել եմ»։ Բայց տարիների ընթացքում կային շատ նման սայթաքումներ, շատ։ Անահիտը ընկերուհին փորձեց խոսել Լուսինեի հետ։ Ես ասացի թող նրան, դու երջանիկ չես, բայց նա ասաց ես չեմ կարող, ինչ կմտածեն մարդիկ, իմ կարիերան կավարտվի։ Այն ժամանակ 80-ականներին ամուսնալուծությունը աղետ էր, հատկապես հայտնի կանանց համար։ Եվ Մարինեն, քույրը, տեսավ ամենաբոլորը։ Ես գիտեի, որ Վահանը բռնի է։ Ես փորձեցի խոսել Լուսինեի հետ, բայց նա ասաց մի խառնվիր, դա իմ ամուսնությունն է։ Եվ ես հարգեցի, բայց ես երբեք ինձ չեմ ներել դրա համար։ 5 մարդիկ տեսան, 5 մարդիկ գիտեին, բայց ոչ ոք չկարողացավ օգնել, որովհետև Լուսինեն չէր թույլատրում։ Նա պահում էր դիմակը, ժպտում էր բեմում, երգում էր սիրո մասին եւ տուն վերադառնում, ապրում ձախողված ամուսնության մեջ։ Արամը հիշում է մի հատուկ ամառ 1990-ի։ Լուսինեն ունեցավ լիալբոմ համերգաշարք Հայաստանի տարբեր քաղաքներում։ Ես վարում էի նրան ամենուր։ Եվ ամեն համերգից հետո նա մտնում էր մեքենա եւ լռում։ Ամբողջ ճանապարհ։ Մի 2 ժամ, ոչ մի խոսք։ Բայց երբ մենք հասնում էինք տուն, նա նախքան իջնելը ասում էր. «Շնորհակալություն Արամ, թույլ տվեցիր լռել»։ Գոհարը հիշում է այդ նույն տարին։ Վահանը սկսեց պահանջել, որ Լուսինեն ավելի քիչ աշխատի։ Ասում էր, նա պետք է տանը լինի, պատրաստի ուտելիք, լինի տիկնոջ պես։ Բայց Լուսինեին համար երգելը կյանք էր։ Առանց դրա նա կմեռնի։ Այնպես որ նա շարունակեց, բայց ճնշումը աճում էր։ Նունեն հիշում է, թե ինչպես էր Լուսինեն փոխվում տարիների ընթացքում։ Նա նիհարեց, շատ։ 1988-ում նա էր 65 կիլոգրամ, մինչև 1992-ը 100-150։ Ես հարցնում էի, ուտում ես։ Նա ասում էր, չունեմ ախորժակ, բայց իրականում ստրեսն էր սպանում նրան։ Անահիտը փորձեց վերջին անգամ խոսել Լուսինեի հետ 1990-րդում։ Ես ասացի. Լուսինե, դու մահանում ես, ֆիզիկապես եւ հոգեպես։ Պետք է ինչ-որ բան փոխես։ Նա նայեց ինձ եւ ասաց. ես գիտեմ, գիտեմ, բայց ես չեմ կարող, ես շատ խորն եմ։ Եվ դա վերջին անգամն էր, երբ մենք խոսեցինք այդ թեմայի մասին։ Մարինեն փորձեց միջամտել 1994-ում։ Ես գնացի Լուսինեի տուն, խոսելու Վահանի հետ։ Ասացի դուք սպանում եք իմ քրոջը։ Նա վռնդեց ինձ, ասաց դուք չգիտեք ոչուկ չգիտեք ոչինչ, դա մեր ամուսնությունն է։ Եվ Լուսինեն ինձանից ներողություն խնդրեց, նրանից, ոչ թե ինձնից։ 5 մարդիկ փորձեցին օգնել, բայց Լուսինեն չէր թույլատրում, նա ընտրեց մնալ, տառապել եւ լռել։ Ինչու՞։ Ինչու մարդիկ մնում են բռնի հարաբերություններում։
Վախ, ամոթ, հասարակական ճնշում։ Լուսինեն ապրում էր բոլորի հետ, եւ տարիներ անցան։ Նրա ժպիտը բեմում դարձավ ավելի բարակ, նրա երգը ավելի տխուր։ Բայց մարդիկ չէին նկատում։ Նրանք տեսնում էին փայլը, ոչ թե ցավը։ Մինչև 1996 այն տարի ամեն ինչ փոխվեց Արամի համար, Լուսինեի համար եւ 5 ականատեսների համար, որոնք 30 տարի լռեցին մինչև հիմա։ Եվ հիմա ժամանակն է պատմել մնացածը։ Հավերժ։ 1996-ը Լուսինեի կյանքում ամենաբարդ տարին էր եւ միաժամանակ ամենակարևորը։ Մարտին Վահանը հեռացավ բիզնես ուղևորության 2 շաբաթով Ռուսաստան։ Եվ առաջին անգամ 10 տարում Լուսինեն կարող է շնչել։ Արամը հիշում է այդ 2 շաբաթը։ Լուսինեն դարձավ այլ մարդ։ Նա ժպտում էր, խոսում էր մեքենայում, նույնիսկ պատմում էր անեկդոտներ։ Ես մտածեցի, սա իրական Լուսինեն է, այն ով թաքնված էր 10 տարի։ Գոհարը նկատեց նույն բանը։ Լուսինեն եկավ օֆիս եւ ասաց. «Ես ուզում եմ նոր ալբոմ, ոչ թե այն, ինչ Վահանը ուզում է, այլ այն, ինչ ես ուզում եմ»։ Մենք սկսեցինք աշխատել, եւ էներգիան անհավատալի էր։ Նունեն տեսավ ֆիզիկական փոփոխությունը։ 2 շաբաթում Լուսինեն վերականգնվեց, նրա դեմքը փայլեց, աչքերը կենդանի։ Ես պատկերացնում էի, ինչպես կլիներ, եթե նա միշտ այսպես լիներ։ Բայց 2 շաբաթ անցան, եւ Վահանը վերադարձավ, եւ ամեն ինչ վերադարձավ նախկին վիճակին։ Արամը հիշում է այն գիշերը, երբ Վահանը վերադարձավ։ Ես տարա Լուսինեին օդանավակայան հանդիպելու Վահանի հետ, ճանապարհին նա լուռ էր։ Երբ տեսավ նրան, նա ժպտաց։ Բայց ես հետևի հայելուց տեսա նրա աչքերը։ Դրանք լի էին վախով։ Բայց հետո ապրիլին ինչ-որ բան տեղի ունեցավ։ Լուսինեն հրաժարվեց։ Արամը հիշում է այդ օրը պատկերացնելու պես։ Ես տարա Լուսինեին տուն ռեպետիցիայից, նա մտավ։ 5 րոպե անց լսվեց ճիչ։ Ես վազեցի ներս։ Վահանը պահում էր Լուսինեին թևից, սպառնում էր։ Ես միջամտեցի, ասացի թողեք նրան։ Վահանը դարձավ դեպի ինձ, եւ այդ պահին Լուսինեն ասաց. «Բավական է, ես հեռանում եմ»։ Այն ամենասարսափելի եւ ամենահամարձակ պահն էր նրա կյանքում։ Վահանը փորձեց կանգնեցնել նրան, պատմեց, որ նա կավարտացնի նրա կարիերան, որ ոչ ոք չի հավատա նրան։ Բայց Լուսինեն արդեն որոշել էր։ Նա հավաքեց մի պայուսակ եւ հեռացավ։ Արամը տարավ նրան։ Ես հարցրի ուր։ Նա ասաց. «Քրոջս»։ Եվ ճանապարհին նա լաց էր լինում, բայց արդեն ոչ թե վախի, այլ թեթևացման արցունքներ։ Մարինեն քույրը ընդունեց Լուսինեին։ Նա եկավ կեսգիշերին, տապալված, վախեցած, բայց ազատ։ Ես ասացի. «Դու կարող ես մնալ այստեղ ինչքան ուզում ես»։ Եվ նա մնաց 6 ամիս։ 6 ամիս Լուսինեն ապրեց քրոջ տանը, թաքնվելով, վերականգնվելով, ազատվելով։ Գոհարը շարունակեց կազմակերպել համերգներ, բայց հիմա Լուսինեն ուներ վերահսկողություն։ Նա սկսեց երգել այն երգերը, որ ուզում էր, ոչ թե այն, ինչ Վահանը պահանջում էր։ Եվ բեմին նրա էներգիան 3 անգամ ավելի ուժեղ էր։ Նունեն տեսավ փոփոխությունը։ Լուսինեն սկսեց ուտել, քնել, ժպտալ իսկապես։ 6 ամսում նա վերականգնեց 10 կիլոգրամ։ Նրա դեմքը դարձավ կենդանի։ Անահիտը ուրախացավ։ Ես այցելեցի Լուսինեին Մարինեի տանը եւ տեսա իմ ընկերուհուն առաջին անգամ 10 տարում։ Ոչ թե հայտնի երգչուհուն, այլ իրական Լուսինե Կիրակոսյանին։ Բայց 6 ամիսը անցան, եւ Լուսինեն պետք է որոշում կայացներ՝ մնալ թաքնված, թե վերադառնալ բեմ։ Նա ընտրեց բեմը։ Սեպտեմբերին 1996 նա ունեցավ իր առաջին համերգը հեռանալուց հետո։ Արամը վարեց նրան։ Ճանապարհին նա նյարդայնանում էր։ Ես հարցրի ինչուց։ Նա ասաց. «Վախենում եմ, որ մարդիկ կմերժեն ինձ»։ Բայց երբ նա բարձրացավ բեմ եւ սկսեց երգել, ամբողջ դահլիճը կանգնեց, ծափահարեց 5 րոպե։ Եվ Լուսինեն լաց էր լինում բեմին, երջանկության արցունքներ։ Այդ համերգից հետո Լուսինեի կարիերան վերսկսվեց, բայց այլ կերպ։ Նա այլևս չէր թույլատրում, որ ինչ-որ մեկը վերահսկի իր կյանքը։ Նա երգում էր, ինչ ուզում էր, ապրում էր, ինչպես ուզում էր, զում էր, եւ համար առաջին անգամ 20 տարում նա երջանիկ էր։ Արամը շարունակեց աշխատել նրա հետ, մինչև 2000-ը։ 15 տարի ես տեսա Լուսինե Կիրակոսյանին յուրաքանչյուր օր, լավ օրերին եւ վատ։ Տեսա նրան տառապելիս, վախենալիս, ազատվելիս։
Եվ երբ հեռացա 2000-ում պատճառով հիվանդության, Լուսինեն եկավ տեսնելու ինձ։ Նա ասաց. «Արամ, դուք եղել եք ավելին քան վարորդ։ Դուք եղել եք ականատես իմ կյանքի, եւ երբեք չեք դատել ինձ»։ Եվ ես ասացի. «Ես երբեք չեմ խոսի այն մասին, ինչ տեսել եմ։ Դա ձեր պատմությունն է, ոչ թե իմը»։ Նա գրկեց ինձ եւ ասաց. «Շնորհակալ եմ»։ Եվ 30 տարի Արամը պահպանեց իր խոսքը, մինչև հիմա։ Լուսինեն մահացավ 2022-ին, նա 69 տարեկան էր, սրտի կաթված։ Եվ երբ ես լսեցի լացի, ոչ թե որովհետև նա մահացել էր, այլ որովհետև շատերը երբեք չիմացան իրական Լուսինեին։ Նրանք տեսան երգչուհուն, պատկերակը, բայց ոչ թե մարդուն։ Եվ դա անարդար է։ Ահա թե ինչու Արամը վերջապես խոսում է, ոչ թե վրեժխնդրության համար, ոչ թե ատելության, այլ արդարության համար։ Որովհետև Լուսինե Կիրակոսյանը արժանի է, որ նրա իրական պատմությունը պատմվի, ոչ թե գեղեցկացված վարկածը, այլ ճշմարտությունը։ Պատմությունը մարդու մասին, ով տառապեց, բայց վերապրեց։ Մարդու, ով ընկավ, բայց վերելավ։ Մարդու, ով ապրեց երկու կյանք՝ բեմին եւ բեմից դուրս։ Եվ ով երբեք չթույլատրեց, որ ցավը սպանի նրա արվեստը։ Արամի համար, Գոհարի, Նունեի, Անահիտի, Մարինեի համար։ Եվ բոլոր նրանց համար, ովքեր կարծում էին, թե ճանաչում են Լուսինե Կիրակոսյանին, բայց իրականում ոչ։ Մինչև հիմա։ Հավերժ։ Բայց կա ավելին այս պատմության մեջ, ինչ պետք է պատմվի, որովհետև Արամը միակ ականատեսը չէր։ Եվ այժմ, 30 տարի անց, մյուսները նույնպես խոսում են։ 2022-ին երկուսին, երբ Լուսինեն մահացավ, Գոհարը տվեց իր առաջին հրապարակային հարցազրույցը։ Ես աշխատել եմ Լուսինեի հետ 40 տարի, տեսել եմ նրա վերելքը եւ անկումը։ Բայց մարդիկ չգիտեին ճշմարտությունը։ Նրանք տեսնում էին փայլը, ոչ թե ցավը։ Եվ ես լռեցի, որովհետև Լուսինեն ուզում էր այդպես, բայց հիմա երբ նա գնացել է, ես զգում եմ պարտականություն պատմել ճշմարտությունը։ Գոհարը պատմեց Վահանի վերահսկողության մասին։ Նա վերահսկում էր ամեն ինչ, որ երգերը Լուսինեն կատարում էր, որ համերգները ընդունում էր, նույնիսկ ինչ հագուստ էր կրում։ Եվ եթե Լուսինեն հակառակվում էր, նա սպառնում էր, երբեմն բառերով, երբեմն ավելի վատը։ Բայց Լուսինեն չէր կարող խոսել, որովհետև այդ ժամանակներում կանանց համար դա ամոթ էր, թուլություն։ Նունեն կազմարարը նույնպես խոսեց 2022-ին։ Ես տեսել եմ վնասվածքներ Լուսինեի մարմնին, կապտուկներ, քերծվածքներ։ Երբ հարցնում էր, նա միշտ ուներ պատճառաբանություն։ Սայթաքել եմ, հարվածվել եմ դռանը։ Բայց ես գիտեի, մենք բոլորս գիտեինք եւ չխոսեցինք։ Եվ դրա համար ես երբեք ինձ չեմ ների։ Անահիտը ընկերուհին տվեց հարցազրույց 2020-ում։ Լուսինեն փորձեց հեռանալ Վահանից 3 անգամ նախքան 1996-ը։ Յուրաքանչյուր անգամ նա հեռանում էր մի քանի օր, գալիս էր իմ տուն, լաց էր լինում։ Բայց յուրաքանչյուր անգամ նա վերադառնում էր, որովհետև վախենում էր, ամոթվում էր, կարծում էր, որ ուրիշ տեղ չի կարող գնալ։ Մինչև 1996-ը, այդ ապրիլին նա վերջապես գտավ ուժը եւ երբեք չվերադարձավ։ Մարինեն քույրը պատմեց իր պատմությունը 2021-ում։ Ես տեսա իմ քրոջը տառապելիս 10 տարի եւ ես ոչինչ չկարողացա անել։ Փորձեցի խոսել նրա հետ, փորձեցի միջամտել, բայց նա մերժեց։ Նա ասաց, դա իմ ամուսնությունն է, իմ ընտրությունը։ Բայց դա իսկական ընտրություն չէր, դա վախ էր։ Եվ երբ նա վերջապես հեռացավ եւ եկավ ապրելու իմ տունը, ես ուրախացա։ Վախենում էի, որ ուշ է, որ Վահանը արդեն սպանել էր նրա ոգին։ Բայց ես սխալվեցի։ Լուսինեն ուժեղ էր, ավելի ուժեղ, քան ես մտածում էի։ Այս 4 կանայք՝ Գոհարը, Նունեն, Անահիտը, Մարինեն, բոլորն էլ տեսան Լուսինեի տառապանքը, բայց նրանք լռեցին, ոչ թե նրա դեմ, այլ նրա կողմից, որովհետև Լուսինեն պահանջում էր այդ լռությունը։ Եվ հիմա, երբ նա գնացել է, նրանք խոսում են, ոչ թե նրան նսեմացնելու, այլ պատմելու ճշմարտությունը։ 2023-ում հրատարակվեց գիրք Լուսինե Կիրակոսյան, արտիստը եւ կինը։ Հեղինակը լրագրող Նարինե Սարգսյանն էր։ Նա հարցազրույց վերցրել էր բոլոր 5 ականատեսներից։ Գիրքը պատմում էր լրիվ պատմությունը, փայլը եւ մթությունը։ Ընթերցողները ցնցվեցին։ Ես չգիտեի, շատերը ասացին։ Ես միշտ կարծում էի, որ նա երջանիկ է, բայց մյուսները ճանաչեցին իրենց սեփական պատմությունները Լուսինեի մեջ։ Կանայք, ովքեր նույնպես ապրել են բռնի հարաբերություններում, ովքեր նույնպես վախեցել են հեռանալ։
Եվ Լուսինեի պատմությունը տվեց նրանց ուժ։ Եթե Լուսինեն կարող էր այդքան հայտնի լինելով հեռանալ, ապա ես էլ կարող եմ, Միկին ասաց հետագայում։ Գիրքը դարձավ բեսթսելեր եւ բերեց Լուսինեի պատմությունը նոր սերնդին։ Նրանք, ովքեր երբեք չէին լսել նրա երգերը, կարդացին նրա պատմությունը եւ սովորեցին դասեր։ Մարդկային արժանապատվության մասին, ուժի մասին, վերապրելու մասին։ 2025-ին 30 տարի Լուսինեի հեռանալուց վահանից հավաքվեցին 5 ականատեսները՝ Արամը, Գոհարը, Նունեն, Անահիտը, Մարինեն։ Նրանք նստեցին միասին, առաջին անգամ բոլորը միաժամանակ, եւ խոսեցին։ Արամը ասաց. «Ես 30 տարի զգացել եմ մեղավորություն, որ չկարողացա օգնել ավելի շուտ»։ Գոհարը ասաց. «Ես պետք է վերադառնայի նրա կարիերայից, երբ տեսա, թե ինչ էր տեղի ունենում»։ Նունեն ասաց. «Ես պետք է զեկուցեի բռնությունը, նույնիսկ եթե Լուսինեն չուզում էր»։ Անահիտը ասաց. «Ես պետք է ավելի ուժեղ լինեի, ավելի պնդած»։ Եվ Մարինեն ասաց. «Ես պետք է տանեի նրան դուրս բռնի, ոչ թե սպասեի, երբ նա ինքը պատրաստ լինի»։ Նրանք բոլորն էլ զգացին մեղավորություն, բայց նրանք նաև հասկացան, նրանք անել էին լավագույնը, ինչ կարող էին։ Հարգել էին Լուսինեի ընտրությունները, նրա ժամանակացույցը, եւ երբ նա պատրաստ էր, նրանք բոլորն էլ այնտեղ էին, օգնելու։ «Մենք չենք կարող փոխել անցյալը», Արամը ասաց, «բայց մենք կարող ենք պատմել ճշմարտությունը, որպեսզի մյուսները սովորեն»։ Եվ դա է, ինչ նրանք արել են։ 2026-ում ստեղծվեց հիմնադրամ Լուսինե Կիրակոսյանի անվամբ հիմնադրամ կանանց ընդդեմ բռնության։ Հիմնադրամը տրամադրում է օգնություն կանանց, ովքեր փախչում են բռնի հարաբերություններից։ Ապաստան, իրավաբանական օգնություն, հոգեբանական աջակցություն եւ ամենակարևորը՝ հույս։ Առաջին տարում հիմնադրամը օգնեց 300 կանանց, երկրորդ տարում 500, եւ յուրաքանչյուր տարի թիվը աճում է։ Արամը, Գոհարը, Նունեն, Անահիտը, Մարինեն բոլորն էլ անդամակցում են խորհրդին։ Դրանք օգնում են այլ կանանց, դրանք, ովքեր տարիներ առաջ չկարողացան օգնել Լուսինեին։ Սա մեր փրկանքն է, Մարինեն ասաց։ Չենք կարող փրկել Լուսինեին, բայց կարող ենք փրկել մյուսներին։ 2029 թ. Արամը տվեց իր վերջին մեծ հարցազրույցը։ Նա 91 տարեկան էր, հիվանդ, բայց հիշողությունը սուր։ Ես տեսել եմ շատ բաներ իմ կյանքում, նա ասաց, բայց ոչինչ չի համեմատվում Լուսինե Կիրակոսյանի հետ աշխատելու հետ։ Նա ամենաուժեղ կինը, որին ես երբևէ ճանաչել եմ։ Տառապեց 10 տարի, բայց երբ որոշեց հեռանալ, ոչ ոք չկարող էր կանգնեցնել նրան։ Եվ հետո նա վերականգնվեց, վերադարձավ բեմ եւ երգեց ավելի լավ, քան երբևէ, որովհետեւ հիմա նա երգում էր իր սեփական ձայնով, ոչ թե ինչ-որ մեկի թելադրած։ Դա իսկական ազատություն է։ Արամը վախացավ 2029 թ. 91 տարեկանում, բայց մինչև վերջ նա պահպանեց Լուսինեի հիշատակը։ Վերջին խոսքերը, որ նա ասաց թորնիկներին, եղան. «Հիշեք Լուսինե Կիրակոսյանին, ոչ թե որպես երգչուհու, այլ որպես կին, ով վեսկին, ով վերապրեց»։ Եվ երբևէ մի թույլատրեք, որ ինչ-որ մեկը վերահսկի ձեր կյանքը։ Այսօր 2028-ում 6 տարի Արամի մահից, 34 տարի Լուսինեի հեռանալուց վահանից նրա պատմությունը շարունակում է ապրել։ Գիրքը, որ պատմում է նրա պատմությունը։ Հիմնադրամը, որ փրկում է կանանց։ Եվ 5 ականատեսները, ովքեր 30 տարի լռեցին, բայց հետո խոսեցին։ Գոհարը, Նունեն, Անահիտը ապրում են դեռ 80-ականներում։ Մարինեն վախացավ 2025-ում, 82 տարեկանում։ Բայց նրանց պատմությունները ապրում են։ Եվ Լուսինե Կիրակոսյանի ժառանգությունը շարունակվում է, ոչ թե միայն նրա երգերով, այլ նաև նրա ուժով։ Ուժով հեռանալու այն, ինչ սպանում էր նրան։ Ուժով վերականգնվելու եւ վերադառնալու ավելի ուժեղ։ Ուժով ապրելու իր սեփական ճշմարտությամբ։ Արամի համար, Գոհարի, Նունեի, Անահիտի, Մարինեի համար եւ բոլոր նրանց համար, ովքեր սովորեցին Լուսինեի պատմությունից, որ երբեք չափազանց ուժ չէ հեռանալու, որ երբեք չափազանց ուժ չէ վերականգնվելու, եւ որ ձեր արվեստը, ձեր ձայնը, ձեր ճշմարտությունը երբեք չպետք է զոհաբերվի ուրիշի վերահսկողության համար։ Հավերժ։ Բայց կա դեռ մի ավելի խոր շերտ այս պատմության մեջ, որ պետք է բացահայտվի։ Հոգեբանական ազդեցությունը։ Այն, ինչ իսկապես տեղի էր ունենում Լուսինեի միտքում այդ 10 տարվա ընթացքում։ 2029 հոգեբան դոկտոր Անի Պետրոսյանը հրատարակեց ուսումնասիրություն հայտնի կանայք բռնի հարաբերություններում, Լուսինե Կիրակոսյանի դեպքի վերլուծություն։
Ուսումնասիրությունը հարցազրույց վերցրեց 5 ականատեսներից եւ նաեւ վերլուծեց Լուսինեի հրապարակային ելույթները, հարցազրույցները այդ ժամանակաշրջանից։ Արդյունքները տագնապալի էին։ Լուսինեն ցույց էր տալիս բոլոր նշանները բնորոշ բռնության զոհի, Տեր-Պետրոսյանը գրեց։ Սոցիալական մեկուսացում, նվազող ինքնագնահատական, մշտական զգուշություն։ Բայց քանի որ նա հայտնի էր, նա պետք է ներկայանար որպես երջանիկ, ուժեղ, հաջող։ Այս կրկնակի կյանքը բեմ ընդդեմ տան ստեղծեց անհանգստություն, դեպրեսիա եւ այն, ինչ մենք կանվանենք կեղծես սինդրոմ։ Տեր-Պետրոսյանը հարցազրույց վերցրեց Գոհարից։ Լուսինեն երբեք չկարող էր լիովին հանգստանալ, Գոհարը ասաց։ Նա միշտ էր պահպանում, նույնիսկ մեզ հետ, իր մոտիկ աշխատակիցների հետ։ Երբեմն ռեպետիցիաների ժամանակ նա կխզվեր, կսկսեր լաց լինել առանց պատճառի։ Բայց 5 րոպե անց նա կկազմեր ինքն իրեն եւ կշարունակեր, որպես թե ոչինչ տեղի չէր ունեցել։ Դր Պետրոսյանը հարցազրույց վերցրեց նաեւ Նունեից։ Ես տեսնում էի, թե ինչպես Լուսինեի մարմինը փոխվում էր, Նունեն ասաց։ Ոչ թե միայն քաշը, այլ ամբողջ դեմքը։ Յուրաքանչյուր տարի նա ավելի ծեր էր թվում, քան պետք է, ավելի հոգնած, ավելի գունատ։ Եվ աչքերը ամենաշատն եմ պատմում։ Լուսինեի աչքերը վախեցած էին, միշտ։ Դր Պետրոսյանը ինտերվյու վերցրեց Անահիտից։ Լուսինեն հաճախ խոսում էր ինքնասպանության մասին, Անահիտը բացահայտեց։ Ոչ թե որպես պլան, այլ որպես փախուստ։ Նա ասում էր. երբեմն ես մտածում եմ, եթե ես չլինեի, ամեն ինչ ավելի պարզ կլիներ։ Եվ դա սարսափելի էր լսել, որովհետև ես գիտեի, որ նա լուրջ է։ Դր Պետրոսյանը հարցազրույց վերցրեց Մարինեից նախքան նրա մահը։ Լուսինեն ինձ մի անգամ ասաց, Մարինեն պատմեց, որ նա զգում է, թե ապրում է երկու կյանք։ Մեկը բեմին, որտեղ նա ուժեղ է, հաջող, եւ մեկը տանը, որտեղ նա ոչինչ է։ Նա ասաց. Ես չգիտեմ, թե որը իրական եմ, գուցե ոչ մեկը։ Եվ դա ինձ սիրտը կոտրեց։ Տեր-Պետրոսյանի ուսումնասիրությունը եզրակացրեց. Լուսինե Կիրակոսյանը տառապեց ծանր հոգեբանական ճնշումից 10 տարի, բայց նա նաև ցույց տվեց անհավատալի ուժ։ Նրա կարողությունը շարունակել կատարել բեմին, մինչ տառապում էր մասնավոր կյանքում, ցույց է տալիս անսովոր մտավոր ուժ։ Բայց այն նաև ցույց է տալիս բռնության թաքնված բնույթը։ Երբ զոհը պետք է պահպանի դիմակը, տառապապանքը 2 անգամ ավելի խոր է։ Ուսումնասիրությունը օգտագործվեց հոգեբանների ուսուցման մեջ, որպես դեպքի ուսումնասիրություն հայտնի բռնության զոհերի համար։ 2028-ում Երևանի պետական համալսարանը կազմակերպեց կոնֆերանս «Բռնությունը եւ հրապարակային կերպար»։ Գոհարը, Նունեն եւ Անահիտը եղան պանելի մասնակիցներ։ Նրանք խոսեցին հարյուրավոր մարդկանց, ուսանողների, հոգեբանների, սոցիալական աշխատողների։ Գոհարը ասաց. Մարդիկ կարծում են, որ եթե դուք հայտնի եք, եթե ունեք փող, դուք չեք կարող լինել բռնության զոհ։ Բայց դա սխալ է։ Բռնությունը չի ընտրում ըստ սոցիալական կարգավիճակի։ Եվ հայտնի մարդկանց համար այն երբեմն դժվարագույն է, որովհետև նրանք ավելի շատ կորցնելու բան ունեն՝ փառքը, հեղինակությունը, կարիերան։ Նունեն ասաց. Ես տեսա Լուսինեի վնասվածքները, բայց ես չգիտեի ինչ անել։ Երբ նա ասում էր, ես սայթաքել եմ, ես պետք է կասկածեի, պետք է պնդեի։ Բայց ես վախենում էի, որ եթե ես շատ հարցեր տամ, նա կկորցնի ինձ որպես վստահելի մարդ։ Եվ դա հետագայում ինձ հետապնդեց տասնամյակներ։ Անահիտը ասաց. Լուսինեն ինձ պատմեց բռնության մասին, բայց ասաց, խնդրում եմ, մի ասեք ոչ ոքի։ Եվ ես հարգեցի դա, բայց հիմա տարիներ անց ես հարցնում եմ ինձ. պետք էր հարգել։ Պետք էր զեկուցել ոստիկանությանը, նույնիսկ եթե Լուսինեն չուզում էր։ Դա հարց է, որին ես երբեք չեմ գիտի պատասխանը։ Կոնֆերանսը ստեղծեց շատ քննարկումներ, բարդ հարցերի մասին, երբ պետք է հարգել զոհի ընտրությունը եւ երբ պետք է միջամտել։ Երբ լռությունը հաջողության է եւ երբ այն թույլատրում է բռնությանը շարունակվել։ Չկա հեշտ պատասխան, բայց պատմելով Լուսինեի պատմությունը, մարդիկ սկսեցին խոսել։ 2025-ում ստեղծվեց ծրագիր Լուսինեի ձայնը։ Ծրագիրն աջակցում է կանանց արվեստագետներին, ովքեր բռնի հարաբերություններում են։ Տրամադրում է գաղտնի օգնություն, իրավաբանական խորհրդատվություն, ֆինանսական աջակցություն եւ ամենակարևորը՝ միջոց հեռանալու եւ շարունակել կարիերան։ Առաջին տարում ծրագիրը օգնեց 10 կանանց, երկրորդ տարում 20, եւ յուրաքանչյուր տարի թիվը աճում է։ Մի երգչուհի, որին ծրագիրը օգնել է, ասաց. Լուսինեի պատմությունը փրկեց ինձ։ Նա ցույց տվեց, որ հնարավոր է հեռանալ եւ շարունակել։
Եթե նա կարողացավ, այդքան հայտնի լինելով հեռանալ եւ վերադառնալ ավելի ուժեղ, ապա ես էլ կարող եմ։ 2030-35 տարի Լուսինեի հեռանալուց վահանից տեղի ունեցավ հիշատակի միջոցառում։ 500 մարդ հավաքվեց, երկրպագուներ, ընկերներ, ընտանիք։ Գոհարը, Նունեն, Անահիտը բոլորն էլ այնտեղ էին։ Մարինեի դուստրը, Լուսինեի քրոջ դուստրը խոսեց իր մորու մասին։ Ես երբեք չճանաչեցի Լուսինեին, երբ նա էր Վահանի հետ, նա ասաց։ Ես ծնվել եմ 1998-ում, 2 տարի Լուսինեի հեռանալուց։ Բայց իմ մայրը պատմեց ինձ պատմությունները, թե ինչպես Լուսինեն էր նախքան, եւ ինչպես դարձավ հետո։ Եվ երբ ես ու մեծացա եւ սկսեցի հասկանալ, ես զարմացա նրա ուժին։ Նա տառապեց 10 տարի, բայց չթույլատրեց, որ դա սահմանի իր ամբողջ կյանքը։ Նա հեռացավ, վերականգնվեց եւ ականգնվեց եւ ապրեց եւս 26 տարի իր պայմաններով։ Դա իսկական ուժ է։ Միջոցառմանը երգվեցին Լուսինեի երգերը, ցույց տրվեցին տեսանյութեր նրա համերգներից, բայց ամենահուզիչ պահը եղավ, երբ ցուցադրեցին տեսանյութ Արամից։ Նկարահանված է 2026-ում, տարի մինչև նրա մահը։ Տեսանյութում Արամը նստած է իր տանը, խոսում է տեսախցիկին։ Ես ուզում եմ, որ մարդիկ իմանան Լուսինե Կիրակոսյանի մասին, նա ասաց։ Ոչ թե միայն երգչուհուն, այլ կինը։ Նա էր ամենաուժեղը, ամենահամարձակը, ամենասիրելի մարդը, որին ես երբև իմ ճանաչել եմ։ Եվ եթե նրա պատմությունը կարող է օգնել մեկ կնոջ, մեկին հեռանալ բռնի հարաբերությունից, ապա ամեն ինչ արժե։ Բոլոր տարիները լռելուց, բոլոր տարիները տեսնելուց եւ ոչինչ չասելուց։ Դա արժե։ Ամբողջ սրահը լաց էր լինում, որովհետև Արամի խոսքերը թափանցիկ էին, անկեղծ, իրական, եւ նրանք հիշեցրին բոլորին, ինչու այս պատմությունը կարևոր է։ Այսօր 2031-ում 36 տարի Լուսինեի հեռանալուց, 8 տարի նրա մահից, նրա ժառանգությունը շարունակվում է։ Գոհարը, Նունեն, Անահիտը դեռ ապրում են 90-ականներում։ Նրանք շարունակում են խոսել դպրոցներում, համալսարաններում, կոնֆերանսներում, պատմում են Լուսինեի պատմությունը, նաև իրենց սեփական պատմությունը, լռելուց եւ հետո խոսելուց։ Եվ նրանց պատմությունները փոխում են կյանքեր։ Մի երիտասարդ կին 23 տարեկան մի անգամ մոտեցավ Գոհարին ելույթից հետո։ Ձեր պատմությունը փությունը փրկեց ինձ, նա ասաց։ Ես էի բռնի հարաբերության մեջ եւ տաս մտածում էի, ես չեմ կարող հեռանալ։ Բայց երբ լսեցի, թե ինչպես Լուսինեն հեռացավ, այդքան հայտնի լինելով, ես հասկացա, եթե նա կարողացավ, ես էլ կարող եմ։ Եվ ես հեռացա, եւ հիմա ես ազատ եմ։ Դա է Լուսինե Կիրակոսյանի իսկական ժառանգությունը, ոչ թե միայն նրա երգերը, այլ նրա ուժը։ Ուժը հեռանալու, վերականգնվելու եւ ապրելու իր ճշմարտությամբ։ Արամի համար, ով 30 տարի լռեց, բայց հետո խոսեց։ Գոհարի, Նունեի, Անահիտի, Մարինեի համար, ովքեր տեսան, լռեցին, բայց հետո պատմեցին ճշմարտությունը։ Եվ Լուսինե Կիրակոսյանի համար, ով տառապեց, վերապրեց եւ ապրեց իր վերջին տարիները ազատության մեջ։ Եվ բոլոր նրանց համար, ովքեր հիմա սովորում են նրա պատմությունից, որ դու կարող ես հեռանալ, որ դու կարող ես վերականգնվել, եւ որ քո ձայնը, քո ճշմարտությունը արժանի է լսվելու։ Միշտ, հավերժ։